կարճատև հիվանդությունից հետո կյանքից հեռացավ Վալերիկ Վաչագանի Բեզոյանը, ծնված 1959 թվականին Նինոծմինդայի շրջանի Փոկա գյուղում։ Ապրել է Նինոծմինդա քաղաքում։ Հուղարկավորությունը տեղի կունենա դեկտեմբերի 30-ին Փոկայի գերեզմանատանը։ Հարազատները, բարեկամները խոր վիշտ են ապրում իրենց սիրելի Վալերիկ Բեզոյանի մահվան կապակցությամբ եւ ցավակցում ընտանիքին։ Մեր հոգին ծաղիկ է մի անմոռուկ, նա երբեք չի թոշվում, չորանում։ Ու թե լինի էլ աստղոտ երկնքում, օգնության ձեռք է միշտ նա մեկնում։ Լավ անունը երբեք չի վերանում։ Թե ջնջվեն էլ տառերն անգամ, մեր հոգին էլ մեզ հավերժ է լսում։